پیسوں کارا دیکھ سانو کارا خبه وشت دیگه سنو او با سرا میگا بولن بارو بدویان ناخ پیدی سواری مارکا سه دو کھا کھا چه دو کھا سل هیتو منات از بوریت نری نیرا پیدی هیتو باگرات سرطازان ուրեմն բարի գալիս մեր հայրենիքում ու պետության մեջ իմ դիմաց ոչ ոք չի կարող ճանապարհացնել այո մենք հենց հիմա վերադարձում ենք իրանց գյուղից մեր ժողովրդի հետ իրենք ողջումներ են հղում ձեզ բոլորիս խնդրում են մենակ չթողնել եւ մենակ չենք թողնելու իրենց եւ այդ արցունքներին այդ ողբերգությանը պետք է պատասխան գտնվի, ինչն ասում։ Ուրիշտան ենք խոսում։ Չի կարելի։ Սրբազան ինչ էին ասում, մարդիկ երբ ձեզ տեսան, ինչ։ Մարդիկ քաջալերվեցին, ասացին, միչե վերջ գնացեք, ոչ մի տեղ չկանգնեք, մենք էլ ձեր թիկունքին ենք, այդ մարդիկ, ովքեր այսօր արտասվում են, այդ արդյունքները պետք է պատասխան տրվեն, չի կարող այդ արդյունքները հենց այնպես անցնել, չի կարող։ Մարդկային ողբերգությունը կյանքերի։ Սա անընդունել է, մեր երկրում այդպիսի բան պիտի տեղի չունենա երբեք։ Երբեք փոքր ու մեծը մարդկանց տներն են ձեռքներից խլում, մարդկանց ողբերգության մեջ են դրել, գյուղը ամբողջությամբ, պետությունը ամբողջությամբ, այս արհավիրքն ու աղետը պիտի կանգնի։ Պետք է կանգնի։ Այս մարդիկ էլ, այս մեր տղաներն էլ դարձել են պատանդ ուղակի, գերի, անցելուն եմ ասել, իրեն գերի, մենք գերի, սա է ամբողջ իրականությունը, այո խոսքը ոստիկանների մասին է։ Դուք ինչ տրամադրություն է տեսակ, մարդիկ հուսահատված են տների։ Նախ գյուղը իմ ճանաչած գյուղը չէր։ Ինչն էր փոխվել։ Հսա կասեմ, կյանքն էր փոխվել, երբ որ մտել են գյուղ, կարծես ուրվականների քաղաք լիներ, ուրվականների գյուղ, ուրվականների տարածք, մարդ չկար գյուղը, ընդհանրապես, ես երբեք կյանքում այդպես չեմ տեսել ես գյուղը, եթե պատահական անցնելուց էլ լինեինք, գոնե մի հոգի մարդ կտեսնենք, գյուղում ոչ ոք չկար, ուր են գնացել իրենց անկյուններում, թաքնված մարդիկ մեռելի պես ապրում են, ինչպես մեր խանումը ասեց, առանց մեռել սուքը մեր գյուղում, այդ հոգին են սպանել, մարդկանց պատիվն են տարել, եւ երբ իմացան, որ ես գյուղամիջում եմ, հավաքվեցին մի անգամից, եւ բոլորի խնդրանքը, մաղթանքը, քաջալերանքն է, որ այս աղետը պետք է կանգնի, եւ արյո, պետք է կանգնի այս աղետը։ Գնանք, Լենա տատիկին տեսանք, ծնունդը շնորհավորեցինք, նվերը փոխանցեցինք ձեր անունով բոլորի աստվածամոր պատկերմը և օրտնեց նորից, ասեց, բա ոնց եք եկել ես, մարդը զարմացած, ասեցի տատ ջան, հեշտակի թևով ենք եկել, իմի ինչ կարևոր է, այնպես որ մեր երկրում դի մեզ ոչ ոք չարքելի որևէ բան անելու, որտեղ ուզենանք պետք գնանք, ինչպես ուզենանք պետք գնանք, կարևոր չէ, եւ սա ես շատ էլ եմ ասում, ես շատ մարդկայնորեն իջել եմ մեքենայից, եկել առաջին խնդրանք սա եղել, որ թույլ տվեք, խնդրում եմ գնամ, մեր սիրելի գյուղացիներին 14 օր չեմ տեսել, տեսնեմ, վերջ-վերջո իրենց հոգևոր հովիվն եմ, 10 տարի ծառայել եմ այս մարդկանց, եւ հիմա էլ եմ ծառայում, մարդիկ ասացին ոչ, օրենքը չգիտեմ, ես էլ եմ առանձին խնդրել, դուք չեք իմ օրենքը չգիտեմ ինչ արգելումը, ոչ, ոչ, դե ոչ, ոչ, հիմա եղավ այո, մնացա գնալ, փաստացի, փաստացի, նոր եմ գյուղից գալիս, Ժորժան, երկու բան ենք հիմա ֆիքսում, որ կամ հրեշտակներն են Սրբազանին եւ իս տարել ընդեղ մեր Միքայելին, կամ էլ ոստիկանական համակարգը այլև գործություն չունի, որտեղ ամբողջությամբ շրջապատական մեջ է գյուղը։ Սրբազան նաեւ տեղը ասում է, որ հանրային ուսանողություններն էր ցանկանում գալ այնտեղ եւ երևի լուսաբանել օրինակ ձեր այցը, բայց չկարողացան անցնել այստեղից, ընդ որում ոստիկանության մեքենայով էին փորձում անցնել այս գործը։ Դա երևի դերասանություն է, ինչ ասեմ, չգիտեմ, հանրային հեռուստացում կա,
Չէ, պարզապես, քանի որ արգելել էին մեր տեղաշարժը լրագրողների, հանրային հեռուստաընկերության անձնակազմին նստեցրել էին Իջևանի ոստիկանապետի մեքենան, ղեկինել ըստ երևույթին հենց ոստիկանապետին։ Լիա ջան, այո, եւ փորձում էին անցկացնել, եւ եթե մենք չֆիքսեինք, իրենք շատ հեշտությամբ անարգել կգնա եւ կլուսաբանեին։ Դե դուք արդեն ասացիք այն ինչ որ ասացիք։ Ես դեռ մի զարմացեք, ես երկու օրին չկամ։ Սրբազան, վերադառնալով Երևան, տեսնելով Գիրանցի վիճակը, պայքար ինչ որ փոփոխություն կգրի, ավելի ինչ է նշանակում։ Փոփոխություն նկատի ունեմ համառության տեսանկյունից, նպատակին հասնելու։ Շատ սիրելիս։ Պայքարը ունի օրակարգ, ծրագիր եւ շարժումը այդ օրակարգ ծրագրով։ Ես անցյալ օրը ֆուտբոլի օրինակն եմ վերել ձեզ։ Քայլ առ քայլ հասնում է իր նպատակակետին եւ ուրիշ տարբերակ չկա։ Ես լսեցի, որ բերման ենթարկվածներ կան։ Ինչու՞։ Ուղղակի, ասում են հավաքեք իրականացնում ու բերման ենթարկեց։ Հայտարարեցին, որ անօրինական հավաքականացնում եւ ոստիկանություն դիմելու է կտրուկ որոշումներ։ Այստեղ հավաքականները ուղղակի համակրթյան ինչեր ասում տեղյակ չեն։ Տեղյակ չեն ասում։ Լավ է, հրամանատարներ են դիմած, ոչ մեկ հրահանգներ տեղյակ չէ։ Ոչ մեկ իր տեղյակ չի։ Այսինքն ակտիվ բոլոր մասնակիցները Գարինին են տարել։ Գարինին են տարել։ Խոշտանգել։ Գարինն ու բանազատ ծեցելով կարս։ Ո՞նց ծեցելով տարա։ Ես նա նոր խոսացի բայց ովքեր։ Մի վեց հոգով էս ասի դեմքը իշի մենք։ Էսը վերետներ, հա։ Նա ծեցի դեմքը իշի մենք էս այրանց հետ նույն ձևի կա։ Կարմիրներ էստեղ են, կարմիրներ։ Հաստոր այնտեղից խապեցին մեզ։ Այո, մեզ էլ էստեղ էին խապում, որ ինչպես են տեսել, ինչպես են խոշտանգելով տանում քաղաքացիներին։ Դարձյալ սուտ։ Որտեղ են տարել նոյեմբերյան մեր ցանկությունն ու նպատակներ գնալ գյուղ, մեր մարդկանց տեսնելու, մեր գյուղացիներին դժբախտաբար մեծ թվով թույլ չեն տվել, մեզ էլ թույլ չեն տվել խորքում, բայց ես ասել եմ, մեր դիմաց ոչ մի պատ չպետք է լինի։ Հիմա իրանք թող իմանան, որ ինստիտուտն էլ չի գործում, համակարգն էլ չի գործում, թող իմանան ինչպես են գնացել, թող մտածեն։ Սրբազան, իսկ իրենք ասեցին, թե որքան է ճանապարհը փակ լինելու, որովհետև երեք կիրակի էր մարդիկ գալիս էին Երևանից։ Նայ, Կարմինե ջան, սուտը որն է այս ամեն ինչին։ Գյուղացիները ապրում են գյուղում։ Չէ, մեր Կիրանցի ժողովուրդը ոսկեփարի, այնտեղ ապրում են, չէ՞։ Բնակվում են, փաստացի բնակվում են, բնակվում։ Մեքենաներ գալիս են այս ճանապարհով անցնում են։ Այո։ Նույն տարածքով անցնում են, որտեղ իրենց ասելով գործողություններ են անում, անցնում են։ Լավ, այդ մարդկանց համար վտանգավոր չի, մեզ համար վտանգավոր է։ Իսկ տեղում են։ Մենք պիտի գնանք Թիֆլիսից հետ գանք, որպեսզի մենք էլ կարողանանք անցնել։ Ինչ ասա։ Սա ընդունելի բան է, գաղափարը, հասկացողությունը, սուտը, չէ՞ ուրեմն, խաբերությունը, այնքան որ արկել եմ, որ մարդիկ ես, այս ժողովուրդը, անցնեն մյուս կողմ, գնան այդ մարդկանց, բան էլ չանեն, գնան տեսնեն, վերադառնան, վերջը վերջում մենք ամիս, ամիս ու կես ապրել ենք այս մարդկանց հետ, չէ՞, ամեն օրվա դրությամբ, այստեղ գրեթե մարդ չկա, որ Կիրանցում հաց չի կերել, ջուր չի խմել, երկու օքը չի զրուցել, գիշեր չի լուսացրել, մարդ չկա այստեղ։ Հիմա այդ բոլորը առ ոչինչ են, արժեք չունի, ինչ որ մի անհասկանալի հրաման իբր, հրաման էլ չկա։ Հրամանն էլ եթե ցույց տան գրված, այդ էլ չկա։ Գործընթացը լրիվ անօրինական, հակասահմանադրական հանցագործություն, ինչ որ տեղ է ունենում։ Այս ամբողջ ճանապարհի գործընթացը ինչ որ հիմա կատարվում է, լրիվ անօրինական հակասահմանադրական հանցագործություն։ Իրենք քիչ չի հանցագործեն, այս մարդկանց էլ իրենց հետ են հանցագից դարձրել։ Ինչ ասեմ է։ Սուտ, այն որ առաջի օրը ասում եմ, սա սուտը, խաբերությունը, ահավասը կերևում է։ Ուրիշ ձև չկա։
սիրտ որտես։ Ինչ եք ուզում որ լինի։ Զարմանում եք դուք։ Մի զարմացեք։ Կզարմանաք այն ժամանակ, երբ որ այսպես չլինի, այդ ժամանակ կարելի է զարմանալ։ Ես ուղղակի հիմա նաև միջազգային դեսպանատներ են եւ այլն, պարզապես ասում եմ, որ այստեղ կոպտորեն խախտվում է մարդու իրավունքները, տեղաշարժի իրավունքը, անօրինական կերպով, ապօրինի կերպով։ Լրիվ, ես որպես այս տարածաշրջանի հոգևոր հովիվ արդեն երկրորդ անգամ արգելվում է ինձ գնալու իմ ժողովրդին հանդիպելու, որոնք գտնվում են ծանր հոգեբանական վիճակում, անկումային ընկճված հոգեբանական ամենածանր վիճակում։ Եվ եթե իրենց հոգևորականները այնտեղ չպտի լինեն, բա որտեղ պտի լինեն։ Եվ սա պարզապես ասում եմ բոլորի ուշադրությունը հրավիրել, իմանալով, որ իրենց համար դրանք ոչ մի նշանակություն չունեն, արժեք չունեն, իրավապաշտպաններ կան մեր երկրում, կարծում եմ, խնդրեմ, ահավասիկ, հասարակական կազմակերպություններ կան, որոնք այս կամ այն միջազգային կազմակերպության հետ կապված են, խնդրեմ, սա ընդունելի է ձեզ բոլորիդ։ Ես նորից եմ կրկնում, շատ քաղաքավարի, շատ հանգիստ, խնդրեցի ղեկավարությանը, ոստիկանության, հետո դիմեցի հանրային իմաստով Վահե Ղազարյան ոստնարքնգործերի նախարարին, որ թույլ տվեք գնամ գյուղ, այցելեմ մարդկանց եւ վերադառնամ։ Ոչ մի բան, ոչ թուղթ, ոչ արգելանք, ոչ էլ ոչ մի բան, ոչ էլ օրենք, թույլ չտվեցին, թույլ չտվեցին։ Ոչ, ինձ համար ոչ մի բան էլ կանխատեսելի չի, սա մեր պետությունն է կամ մեր պետությունը չի։ Մենք օտարի սահման չենք անցնում, որ այսքան մարդ լցված անցակետի նման կանգնել են, մի հատ էլ անձնագիր պիտի ստուգեն, չկա այդպիսի բան։ Իմ դիմաց եւ որևէ մեկի դիմաց իրավունք չունեն այսպիսի անօրինական արգելք դնելու, չունեն ուղղակի, չկա, փաստաթուղթ եթե ցույց տան որևէ հիմնավորված, մի գուցե մտածեմ այդ մասին, բայց չկա հիմնավորված, էլի եմ ասում։ Սրբազան, իսկ գրավոր դեսպանատներին ներկայացվել է։ Այս դեսպանատների հարցը չի, այս մեր հարցն է, դեսպանատները թող իրենց դեսպաններով զբաղվեն, սա մեր հարցն է, ոչ մեկի հարցը չի, մենք որևէ մեկին օգնության կանչելը պետք չունենք, կարիք չկա, կանչել են օգնության, որ հիմա այս վիճակում ենք,